Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ, դուք դիտում եք առանց սահման հաղորդումը եւ մենք գտնվում ենք Գրավի ձորում ու մեզ այսօր սպասում է rope jumping։ Լեո ջան, խնդրել եմ պատմես, որտեղ ենք ու ինչ է իրենից ներկայացնում rope jumping-ը։ Մենք գտնվում ենք Գրավի ձորում, 120 մետրանոց ձոր է այստեղ, կատարում ենք rope jumping, ինքը իրանից ներկայացնում է պարանով թռիչք, եթե այդպես բառացի ասենք, 120 մետրից, պլատֆորմայի եզրից, հաճախորդները թռնում են, հետո մենք իրանց նույնձև ետ ենք բարձրացնում, էքստրեմալ սպորտաձև հետաքրքիր ժամանց, այսպես եթե։ Հայաստանում նմանատիպ այս բարձրության կամ ավելի ցածր կա։ Ավելի ցածր կա, էլի մենք ենք կազմակերպում դժոխքի ձորում 65 մետր այ տարբերություն ստեղ 120 տարբերությունը ահռելի է։ Այդ ամբողջ անկման բարձրությունն է, թե ընդհանուր վերևից ներքև։ Չէ, դա մինչև ձորի հատակ, պլատֆորմայից սկսած մինչև ձորի հատակ է այդքան, մոտավորապես 80 մետր ազատ անկում ենք ունենում, դա 4-5 վայրկյան տևում է։ Ինձ հետաքրքիր է անվտանգության նորմերը, ովքեր կարող են մասնակցել, ովքեր չեն կարող, ինչ պայմաններ կան։ Առաջնային պայմանը կայանում է նրանում, որ ունենք ցանկ հիվանդությունների, որ եթե ուզեք կարեք ձեռք բերեք, կամ կարող եք առաջարկել։ Ունենք ցանկ հիվանդությունների, որոնց առկայության դեպքում հնարավոր չի թռիչքները ձեր իսկ ապահովության համար։ Հիմնականում դա այն հիվանդություններն են, որոնք եթե դուք ունեք, դուք հաստատ կիմանաք այդ հիվանդությունների մասին։ Լուրջ բավականին խնդիրներ է օպերացիաների հետ կապված, ողնաշարի խնդիրների հետ կապված, փսիխիկայի հետ կապված, մնացած մարդկանց կարող ենք այստեղ տալ այդ ադրենալինի դոզան իրեն։ Կա ինչ-որ տարիքային սահմանափակում։ Չէ, բայց 18-ից ցածր թռնողների համար պետքա ծնողի թույլտվությունը, հետևաբար ծնողն էլ պետքա իր հետ գա։ Իսկ քաշային սահմանափակում 35-40 կիլոգրամից արդեն նորմալ է, եւ որ սկսեն եւ կարող ենք ունենալ կրկնակի մարդով թռիչք, այսինքն երկու հոգի իրար գրկած եւ այլն, այնպես որ մինչեւ 200 պլյուս կիլոգրամ կարող են մոտենալ։ Մի հոգի չաթելեք է ձեռք բերեց ցուցակից մի։ Լավ, շնորհակալություն, ճիշտ ասած ես երբեք չեմ թռել, այսօր ինձ թվում է հնարավորություն կունենանք։ Կարծում եմ կունենանք, այո։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր չեն թռել կամ վախենում են։ Խորհուրդ կտամ գան ու միանգամից քիչ մտածեն, զուտ քիչ մտածեն, ինչքան քիչ մտածեն, այդքան շուտ կթռնեն։ Երկար մտածեն, բնազդները ազդում է արդեն ձեր վրա ու հետապահում։ Դե որ տենց է, չէ, ստեյս չի, ընդերից է։ Ընդերից։ Լավ, գնանք։ Գնացինք։ Այժմ Շաբաթյան Լեոնը մեզ ցույց կտա ինչպես են ազատ անկում ապրում։ Այս տեղանքյանը ոնց է։ Գրավի ձոր, որը գրավի չէ այս պահին։ Այո, որը ուզում են գրավ դնենք։ Ընտիր խաղ։ Որ գրավիտացիան ազդի մեր վրա։ Կոհերտնա կրվում ես։ Քանի մետրից է անկումը։ Ընդհանուր 120 մետր է մինչև ձորի խորքը։ Մոտավորապես 80 մետր ազատ անկում ունենք։ 80 մետր։ Դա քանի հարկանիշ ենք դառնում։ Եթե հաշվենք միջինը 3, համարյա 30 Երևանի ամենաբարձր շենքերից էլ բարձր կլինի։ Երկնակերից թռնում եք, էլի, դուք լավ, ոնց որ թռել արդեն։ Իսկ շատ եք վախենում թռիչքի ժամանակ։ Միշտ ենք շատ վախենում, 70-րդ թռիչքս է, ամեն անգամ միշտ շատ վախենում ենք, դա չի փոխվում։ Ձեր ամենասիրած հայհոյանքը օդում։ Կիմանաք։ Չխաբեմ, տենանք ոնց կստացվի։ Համենայն դեպս մենք պիկեր կդնենք։ Հա, ցանկալի է։ Հա, սրտան։ Մեզ մոտ նկարում է արդեն մի հատ դեռ չէ երևի։ Լեոնը թռիչքից առաջ։ Ու էտո սորունդվի։ Այս տեղից ընդեղ։ Ոնց եք տարել պարանը։ Այսինքն մեկը ձորով իջելա, թե ինչ որ բանով կրակել եք այնտեղ դիմա, լուրջ կրակել եք։ Արբալետով։ Այսինքն ձորով ինչ որ մեկը իջել։ Այն կողմից իջել ենք, այս կողմից իջել ենք, ձորը մտել ենք, իրար կպցրել ենք, բարձրացել ենք։ Եվ այդ գործողությունը
այդքան խելացի ենք, որ գոնե այդ անգամ ենք ընդհանրապես արել եւ հետո երբ որ սա քանդվում է, այստեղ մնում են ժամանակավոր պարներ, որ օգնում են մեզ տեղափոխել այս համակարգը։ Հա, այսինքն եթե սեզոնը փակվի, հավաքվի ամեն ինչը, հետո գա նորից բարակ այսպես պահանի կա մնում ձորի միջով, որ ոչ մեկին չի խանգարում եւ մեզ օգնում է։ Տեղը ո՞նց եք ընտրել։ Տեղը ամենակարևորը տեսարանը։ Ինձ թվում է այստեղ բալկային սիրունը։ Երկրորդ հերթին պոտենցիալը տեղի։ Այստեղ կան տարբեր էքստրեմալ արկածներ մոտակայքում։ Կա քանձավներ, կա գետեր, կա կիրճեր։ Այստեղ սաղ ժայռերի վրա կարելի է կազմակերպել ժայռամագլցում։ Եվ ամենակարևորը այստեղ խախանդ է եւ այստեղ մենակ մենք ենք։ Ու լավ ճանապարհ կա։ Եվ ամենակարևորը յուրաքանչյուր տուրիստական կետի համար լոգիստիկան է։ Իդեալական ասֆալտը միջև այստեղ, այնտեղ էլ եւ այստեղ ավելի լավ է լինելու։ Մենք որ գալիս ենք, ճանապարհը այնքան նախ ասեմ, ովքեր չգիտեն կամ ովքեր զբաղվում են туриզմով, էքստրեմի ինձ թվում է պիկն է Հայաստանում, որովհետեւ ես ալտերնատիվ տարբերակ ես բան չեմ պատկերացնում։ Ու այնքան լավն է ճանապարհը, ճիշտ ասած մենք մտածեցինք դու այդ ճանապարհով եկել ես, տեսել ես խախանդ լավ ճանապարհ ու որոշել ես այստեղ ոնց որ տարածքը վերցնել, բայց հետո իմացա որ ճանապարհը վերջերս է, տենց լավ։ Իմ բախտը բերել է ոնց որ նվեր պետություն ինձ տար։ 2 տարի առաջ ճանապարհը սարքել են, 76 թվից չէր սարքվում, պատկերացու ինչ տիպի ճանապարհ էր այդ ժամանակ, այն որ գրունտովկան կողքի ավելի լավ վիճակում էր, քան այդ ասֆալտը։ Հիմա իդեալական է ինքը։ Եվ այստեղ Տեսլայով են հասել։ Հա, причем այն երեքով։ Լավ, մենք կարծես թե պատրաստ ենք, Լեո ջան, պատրաստ ենք։ Всё։ Մենք այնտեղ ունենք Վիշապի կիրճ, Dragons Canyon, այս մեկը մտածում ենք ինչ-որ մի ձև կոչենք, ոչ թե rope jumping գրավի ձորում 120 մետր, այ ինչ որ անուն։ Եթե ինչ-որ մտքեր ունենաք, այսօրվա ընթացքում շատ ուրախ կլինեմ լսել ձեր Հələ որ ֆավորիտը Դանիել Էնդն է։ Ինձ թվում է թե ես մի թեթև լարվում եմ։ Ինքը իմ ասիստենտն է, առանց իրա ես չեմ կարող գամ։ Դու ֆիքսված ես։ Ես ֆիքսված եմ։ Ելեն օգնի։ Շատ լավ տանը։ Պահի պահանները միջև ֆիքսում են։ Ոնց ես։ Ոնց է վայ։ Ինչպես ֆիքս։ Ստրախովկեն կլինի հանեք նոր։ Իհարկե։ Վիլեն։ Հաշիվ եմ տալիս, թե ինքնուրույն։ Հաշիվ տուր ինքնուրույն։ Հաշիվ 5-ից, հիմա։ Բոժե մայ։ 3, 2, 1։ Ես կփոփչեմ էլի կներեք։ Սաղ եմ ժողովուրդ, տապել է, չստացվեց, ախպեր ասպա սաղ եմ։ Հիմա սենց մի կեժամ ցեցի պես տապված պտի մնամ չեմ կուտի։ Այդքան արագ անում, հա։ Так. Մնում է լիբովկան նորմալ աշխատի։ Հուզանք կաշխատի։ Պրոսից վadzեներ է գալի, ասում արեն։ Ենթադրում ենք որ կտրելու է։ Хотите оплатить подписку? 90% տալիս է, 10% պետք է մուծես նոր ելնես։ Պիու։ Կամո ջան, խնդրում եմ տպավորություններով կիսվեք։ Շատ ուժեղ էր ուղակի, անսահման ադրենալին է տալի։ Չգիտեմ, սենց ամեն ինչ հիմա բուրնա մոտս, ես եկել է իրականում տենց կայծը գտնել, ես կայծը գտա մի հատ էլ։ Այդ ձեր առաջի թռիչքներ Չէ, երկրորդն էր։ Այստեղից թե Չէ, մի հատ դժոխքի ձորից 65, ստեղից երկրորդը։ մի թեթև դող եմ նկատում այդ բանից, ադրենալինից, հա։ Ամենաշատը որ պահնա, այս սկզբի պահնա վախենալու, թե այն որ արդեն տենց ներքև եկա։ Սկզբի պահնա վախենալու, որովհետև նու կրիպեոժը մեջքի հետևից էր,
Հա, չես տեսնում։ Ընդհանրապես ոչ մի պարան, ոչ մի բան չի երևում քո աչքի դիմաց ու քեզ թվում է դու պրոստը իջնում ես ձորը։ Էլի կգաք այստեղ։ Հա։ Բայց ավելի բարձր։ Scream of Soul-ի թիմը մարտահրավեր ստացավ, ավելի բարձր։ 60-ը եթե հնարավոր է, ես պատրաստ եմ։ Դրանից մի քիչ բարձր պարաշուտն է դառնալու։ Լավ, շնորհակալություն, իսկ մյուս մասնակիցներին ինչ խորհուրդ կտաք, ինչ անեն, որ քիչ դուք վախեն։ Չէ, վախենան պետք չի։ Պրոստը թռիչքի ընթացքում պետքա գոռալ, որովհետև ադրենալինի ծավալը այնքան շատ է, որ չգոռաս, ուղղակի կարող է սիրտը կանգնի։ Всё, ես դա գոռալու եմ։ Շնորհակալություն շատ։ Լսեցիք խորհուրդը ինչ անեք, որ ադրենալինը այդպես չափնի։ Գոռալու եք։ Անպայման։ Իսկ ինչ երգի տակ եք ուզում թռնեք։ I believe I can fly։ Ծեմու։ Ընտիր։ Էլի եմ ուզում։ Ձեր տպավորություններով կկիսվեք։ Աննկարագրելի էր։ Վախեցաք։ Չէ։ Լուրջ։ Հա։ Մենք ձայները զապիս ենք արել։ Դե բնական է, պետքա գոռել։ Էլի կգաք։ Անպայման։ Խորհուրդ կտաք։ Իհարկե։ Ովքեր սիրում են էքստրիմ ու չունեն առողջական խնդիր, եկեք Միանշանակ։ Scream of Soul։ Դե ինչ, հաջորդը ես եմ, գնացիք։ Այս աղջկան հագցնեմ, հետո քեզ որ դուք նկարեք հանի։ Так, Այսի մեզ պետք չի։ Ինքը մեր երկրորդականն է։ հասկացա։ Այսինքն ամեն ինչը քանի որ երկու հատ է, դա ինստրուկտոր, հաճախորդ բան էլի, ոնց որ Հասկացա։ մի հատ եթե պատերատանք, երկրորդը լինի։ Հա, մենք էլ տենց միշտ վստահ ենք, որ երկու օպերատորը հերիք է։ Հա։ Միշտ մեկը կլինի։ Այսօր երևի կունենամ հյանքիս ամենահիշարժան վարքյաններից։ Ամեն շաքար։ Չէ, Ես պետքա թարման։ Շաքարից վեճ ինչ է։ պետք է, մի րոպե։ Մի հատ ուժ ենք հավաքում։ Մի հատ էլ հավաքի։ Դու ուժը կռուպնի զզվստում ես։ Հետո ուրիշ ինչ ուտեմ, ինչ խմեմ։ Մի անգամ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Scream of Soul ողջ թիմին, Դանիելի գլխավորությամբ։ Նախ ես հնարավորություն ընձեռելու, հետո Հայաստանում էքստրիմը լրիվ նոր պրոֆեսիոնալ մակարդակի վրա բարձրացնելու համար։ Եթե չեք հիշում, չնայած ձև չի հիշեք, եթե առանց սահմանին ու Scream of Soul-ին բաժանորդագրված եք, մենք համատեղ ունեցել ենք նաև կանյոնինգի թողարկում ու վայրի սահքի Սևանի վրա։ Ազատանկումը մոտ քանի վայրկյան է տևում։ 4 վայրկյանի կարգի։ Դրանից հետո քեզ արդեն դու կզգաս, որ վերտիկալ ազատանկումից քեզ տանում է դեպի առաջ։ Դու չես տենա պարանները, բայց կտենաս, որ քո սկսում ես թռնել դեպի առաջ։ Կտենա մանկությանս էլ պարերը։ Ահա, всё։ Այն ժամանակ մարդիկ սկսում են գոռալ։ Հենց սկսում ես գոռալ, նշանակում է պրծել ազատանկումը։ Այդ տիպի է։ Ունեցել ես արդեն։ Ես գոռում եմ։ Եվ հա։ Անկեղծ եղի քո հետ, լիսկաթափի լիարժեք դրա համար էս հենց դրա մասին է։ Պրոստը մի հատ բանալնի բան է սանում, թռնելուց առաջ խորը շունչ քաշի։ Մնացածը ինքնստինքյան կլինի։ Եվ ընկնելուց չես կարողանալու շունչ քաշես։ Հա։ Արտաշնչել կարող ես, քաշել չէ։ Окей. Так. Это пилот Аполлона 06. Это мой последний взлет. Հիմա նայ, որ մեր դիրքը լինի մաքսիմալ սիրուն թռիչքի, մեզ պետք է հայացքը պահել դեպի այն դաշտ։ Պատկերացրու, որ վազում ես կամ կաշ չվազես, ամենաեզրից այդ թռիչքան ես դեպի առաջ։ Նմանատիպ սրան։ Okay. Ոնց է տուրնիկի վրա թռնում, փորձում բռնվել այդ տուրնիկից։ Կարում, ոչ ինքնում է։
Ոնց է տուրնիկի վրա թռնում, փորձում բռնվել։ Այ նույն ձևի հայացքդ առաջ բայելու փորձի տուրնիկ անել եւ այդ ժամանակ քո դիրքը սաղ ընթացքում ուղղ է լինելու։ Հասկացա։ Եթե դու նայես թռիչքից առաջ ներքև, դու այսպես թռնես, այսպես գնաս։ Okay։ Վիրովքի ջեժեմ։ Ասա, վերջի բառերը տասա։ Անկեղծ այ հիմա այն ինքնապահպանման բնազդը Այն տունը թազա վերցրածում ես թողում։ երեխուս։ Այստեղից թե Ստերից։ բարի։ Ես պատրաստ եմ յուրաքանչյուր վարքյան։ Մի վայրկյան։ Հայացքով ենք Հա, էսի լավ։ այն սարի վրա, փորձում ենք թռնել դեպի այն սարը։ Okay։ Արա, հաջող։ Խորը շունչ։ Ես հաշվում եմ 3-ից 1-ը եւ թռիչք։ Պատրաստ ես։ Մի վարքյան։ Ֆու։ Հիմա հաշիվ 3, 2, 1, գնացի։ Առանց սահման։ Արեցի, արեն, արա։ Շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր հովանավորների։ Մեր գլխավոր հովանավորն է Lead Energy։ Մեր հովանավորներն են Golf-ը, Motul-ը եւ մեր գործընկերները TTH Performance-ը ու Garmin-ը։ Օր էսին զգացողություն է։ Էսի չեք հանդես։ Всё։ Ես բարձրանում եմ վերև։ Շնորհակալություն եմ հայտնում ես գեղեցիկ ձորին։ Փորձությունը աղթարված է։ Հիշեցնեմ, որ մինչև ձորի հատակը 120 մետր էր, ազատ անկումը 85։ Իսկ ձեզ հետ էր Դավիթ Ռակուրսը եւ դուք դիտում եք առանց սահման հաղորդման հերթական թողարկումը ջամփինգի մասին, ռեմփ ջամփինգի։ Ֆու։ Rope jumping, այն որ մեր պրոդյուսերը գիտի ինձնից լավ Rope jumping։ Ճիշտ էր։ Rope jumping, լավ դե արեն ուժը զզվստում ես եթե անկեղծ վե։ Լավ նայեք։ Դեմերը բացի։ Արա ես ախփել եմ գլխով։ Ասա։ Աննկարագրելի։ Այ վերջ անգամ որ ուզում եմ ինքնասպան լինեի, մոտավորապես ես նույն զգացողություն։ Հուսով եմ այդ վերջի եւ առաջի անգամներ։ Այ չէ, հրաշք է։ Հրաշք մի հատ պահ կա որ ստոպ ա լինում ամեն ինչ։ Այդ էս խոսած, հա։ Բայց հետո հասկանում ես որ վсё, անցար այդ պահու, այդ ընթացքում այնց էներգիա ես ունենում ընտիրեր։ Ես շնորհակալ եմ տղեկ։ Ապրեք։ Ինձ մի տեսակ չայնի պակետիկ եմ զգում հիմա։ Դու դեկա։ Չայնի պակետիկը։ Վերջ ես ազատ եմ, պասպորտս տվի գնամ։ Այս սկզբի մի 3 վայրկյան է։ Ну просто դու չես հատում որ կպահի քեզ ինչ որ бан։ Քեզ մա ну всё, շնորհակալություն բոլորին որ եկաք ներկա գտնվեցիք։ Подождите, пожалуйста. Как вас зовут? Надя. Надя? Չկասես կյանքում սենց ոչ մի զգացողություն ես չեմ։ Էսի որ դուսա ամեն ինչից, ես չգիտեմ ինչ է, ես որ չգիտեմ ոնց բացատրեմ ես ամեն ինչը ինչ է։ Բայց չկասես Փաստորեն Արենը գիտեր որտեղ էր մեզ բերում։ Մենք առավոտից Դավոյի հետ որոշում էինք ուր եմ ստանում, չեր ասել ուր էր բերում, ինքը գիտի որ ես այս բաներ սիրում եմ ու միշտ մտածել եմ երբեք sense բաները տենց չեմ վախենա, բան չեմ անի, բայց իրականում այս ադրենալինը
չգիտեմ ոնց բացատրեմ, պետք է գաք ու զգաք։ Իրականում պետք է փորձես, Արեն, ես զարմանում եմ, որ այս ամեն ինչը տենալով, ոնց չես փորձում, շատ ուժեղ է։ Որ ամեն ինչից կտրվում ես։ Սահմաններից դուրս, առանց սահման ապրում ես դու այդ բանին։ Yaman խոնարհեց, հա։ Ոնց են։ Մի ժամանակ քեզ Ես լիքս ոնց ան։ Աշխարհի ամենապինդ որակով ստրինգերը հակե։ Դամեմ գար։ Էսի նոն չկտրես։ Թող մնա, թող մի հատ էլ տենց բան լինի եթերի, մարդու։ Տիգրան ջան, դուք թռնում եք տանդեմ տարբերակով, ովքեր չգիտեն, դա զույգով տարբերակն է։ Թռել եք էլի։ Հա, rope jumping արել եմ, բայց մենակով եմ արել։ Հիմա ընկերուս հետ եմ թռնելու։ Իրար տանդեմ պարապլանով էլ ենք թռել։ Հիմա rope jumping-ի հերթն է։ Իսկ համեցեք, եկեք դուք էլ հեսա տպավորությունը չեք ուզում։ Վախում է ինքը կամերայից։ Իսկ առանձին որ թռել եք, էլի այստեղից եք թռել, թե Չէ, ավելի դժոխքի զորում եմ թռել։ Բայց Հանելը քանի որ մեր ընկերն է, մենք տենց ամեն տեղ ոնց որ թռնում ենք, հենց ստացվում է, բայց դժոխքի զորում եմ թռել։ հաշվի առնելու ոլորտը, ինձ թվում է, տես բարձրությունից չեք վախենում։ Վախում եմ, այնե ոնց։ Ես բան եմ, սովորեմ, որ ինձ ինչ-որ բան պահում է, այդ թռնելու մոմենտին։ Հա, որ պարապլան, ասենք թևս բարձրացում, զգում եմ մարմնի քաշը ինչ-որ բան պահում է։ Այդ վաղտ որ թռիչք ես անում, տես շատ չես զգում այդ պահը։ Իսկ դե լրիվ ուրիշ է, տես սենց ինչ-որ չես ջոգում։ Բայց կանգնած, հիմա մեզ կախելու է, այտենց է բաց թողելու, ես երևի ավելի հեշտ առնելու հոգեբանորեն։ Իսկ դա ում նախաձեռնությունն ա եղել որոշել եք սենց էքստրեմալ։ Զուգահեռ ա եղել, Դանիելի հրավերով, տենց ոնց որ միտքը տվեց, ասենք շատ լավ է։ Սիրո փորձություններ եք անցնում տարբեր Հա, մենք տեսակի։ գժություններ ենք անում իրար այդ ցավը։ Ինչ ասեմ, ձեզ բարի թռիչք, Մերսի շատ, անփորձանք վայրեջք։ մերսի շատ։ Ստորագրենք այդ սեսի ստորագրելիքները։ Ես ստորագրել ես ծավիներ։ Սաղ ունեցվածքս կտակում եմ իրանց։ Վայ, օրես արևարա։ Ահա, օրես արևարա։ Բոքսել ես պատահական կբոքսեմ։ Հələ չգցես Դանիլ։ Իհարկե չէ։ Մի քիչ էլ եւի այնան գնանք։ Չէ, այսպես։ Նայում ենք այս կողմ։ Որ։ Գնացինք։ Ուզում եք քաշով, թե Քցի Դանիել։ գցեմ, երբ ուզեմ։ Երբ ուզես։ Լավ։ 3 2 Թույն, Եկեք թռեք։ հաստատ եկեք թռեք։ Հա, այս մեխանիզմն է, որը քաշում ենք։ Այո, այս մեխանիզմի շնորհիվ մենք գանք արձակենք մարդուն։ Մի քանի հատ օղակ եւ վերջինը այսպես պրովդա Իրա ընդհանրապես։ գրուզապադիոմնս ասած ինչքան է պահում։ Այս մեկը 300 կիլո է։ Այս նուրբ բաները 300 կիլո Այո, ինքը հատուկ կասկադյորսկի գործիք է այս բանին։ մասնագիտացված։ Մասնագիտացված եւ ընդհանրապես մի հատ այսպես բան ես քաշում եւ արձակվեց։ Ու տալիս է մարդու դեմքին։ Ու տալիս է մարդու դեմքին։ Այս հատուկ տրոս է, էլի այս կարմիրը։ Իրականում սոական տրոսիկա ապլոտկայով, որի տեղ կարելի պրովոդ լինի։ Իրա վրա ճնշում առհասարակ չկա, իր նպատակը չթողնել այս զիբիլիկը դուրս չգա ընդհանրապես։ Սաղլիկ լինի։ Սղլիկ զիբիլիկա պետք է, այո, ընդհանրապես։ Պաշտիցների տեսել ես, որ թռնում են, իրանց ուսերի վրա ինչ որ այսպես օղակներ են։ Հա։ Նույն համակարգն է պաշտիցների։ Երբ որ իրանք, եթե տեսել ես ոնց է, եթե ինչ որ ֆոլ է եղել թռիչքի ժամանակ, պարաշուտը չի բացվել, ինքը այսպես նայում է, այսպես քաշում է, այդ քաշելը երկու կողմից, մի կողմից ավելի ճիշտ իր մոտ ձգելի կա, որը երկու կողմից քաշում է այսպես նույն զիբիլիկը եւ արձակում է պարաշուտը։
Պարաշուտով քանի որ հələ չենք ունեցել։ Լրիվ պարաշուտի համակարգն է փաստացի։ Ես իրական մտածում եմ ուղղակի պարանով կապում եք, պարանով այդ դանակով կտրում եք, տենց էլ եք անում։ Դա էլ կարանք անենք։ Вообще տարբերություն չկա։ Կա կարաբին, որ քաշում ես ինքը բացվում է։ Լիքը ձևեր կա։ Ամենազավեշտալի դեպքը որն է եղել, որ ծիծաղալու։ Ծիծաղալու։ Հիշվել է, լավ, թեկուզ ծիծաղալու չլինի։ Հիշվել է, որ մեկը։ Բակային շատ են, մարդիկ տարբեր են եւ իրավիճակներն էլ տարբեր են։ Երևի է, որ մարդը թռել է, օդում սկսեցել է գոռալ եւ դադարել է գոռալը, երբ որ իրան իջացրել ենք ներքև, то есть մոտ մի 3 րոպե անդադար գոռում էր։ Վախի։ Վախից, հաճույքից գոռում էր եւ գոռում էր, որ իր թոքերին եթե երկիչ էր երևի թե։ Ամեն դեպքում դառավ։ Հա, как минимум դառավ։ Իսկ օրինակ կապ ունի դու հաց կերած ես, ջուր խմած ես, թռնելուց առաջի շուտ տենց խորհուրդ կա։ Ինչ որ պլոտնի հաց ուտել խորհուրդ չեմ տալիս, անմիջապես թռիչքից առաջ, բայց լրիվ սոված գալը, մանավանդ եթե դենց առաջ, չգիտեմ, վատ ես քնել կամ թեժ գիշերեր չարժի։ Հա, ասենք կարող շախտյորից գիշերն ես աշխատում։ Կամ էլ խմել ես աղ գիշեր։ Մեր շատ կան։ Հա, թեժ գիշերը որոշեք որն է ձեր համար։ Գրեք կոմենտներում։ Եղելա մարդու ուսանց հետ թռնի, թե դա։ Եղելա որ մենք հա այստեղ եղելա որ մենք երկու անգամ թողել ենք ձերքով, սալտո հլա հետևան չի եղել։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Scream of Soul թիմի հիմնադիր, տնօրեն, ստեղծող, հոյակապ մասնագետ, պրոֆեսիոնալ մասնագետ Հայաստանում էքստրիմի ոլորտում Դանիել Տանջան, շնորհակալություն։ Ձեզ մերսի որ եկաք։ Ես էս պահը չեմ մոռանա, անկեղծ կանյոնինգի վերջն եմ հիշում, այն որ իմ կյանքի ամենահավես պահից եմ, որ sense մեջքի վրա արդեն հանգիստ գնում է ու էս այն գեր բան անելով։ Նա շաքար չգեմ։ Մենք ունեցանք ադրենալինով լի, ես կասեմ մեր եթերներից ամենա գեր էմոցիաներ պարգևած թողարկումը, ես անձամբ թռա, ինձ թվում է կադրերը տեսակ դուք էլ զգացիք, անկեղծ այդ անկումը, այդ երբ որ գրավիտացիան դու չես զգում կամ զգում ես, չգիտեմ, աննկարագրելի է, եւ եթե դուք ուզում եք փորձել ինքներդ ձեզ ինչ-որ փոքր անձնական հաղթանակ ստանալ, ապա միանշանակ մենք խորհուրդ կտանք գաք, անձամբ թռնեք, վայելեք այդ պահը, վայելեք ազատ անկումը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել եւս մեկ անգամ Scream of Soul ողջ թիմին, անձնակազմին, նախ պրոֆեսիոնալ մոտեցման, նաեւ այս ամեն ինչը Հայաստանում զարգացնելու ու հնարավոր դարձնելու համար, որովհետեւ այստեղ դու կադրորվել տեսակ, որ ոչ բոլորի մոտ է ստացվում մի անգամից, իրական դա հասկանալի է, որտեվ կա հոգեբանական պահ, երբ որ դու անձնապես պետքա դա հաղթահարես, որտեվ այդքան էլ հեշտ չի գալ ու տեսնելով այդ ձորը կամ չտեսնելով, բայց իմանալ որ ձոր կա ու թռնել։ Ինչևէ մենք ունեցանք հոյակապ ու ես անձամբ դեռ տպավորության տակ եմ, տենց հոյակապ ունեցա ու ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հովանավորներին, ում շնորհիվ մենք կարողանում ենք այս կոնտենտը հասանելի դարձնել ձեզ համար։ Շնորհակալություն եմ հայտնում մեր գլխավոր հովանավոր Lit Energy-ին։ Շնորհակալություն ենք հայտնում Galfin, Motulin, նաև մեր գործընկերներին TTH Performance-ին եւ Garmin-ին։ Ձեզ հետ է Դավիթ Ռակուրսը, դուք դիտում եք առանց սահման հաղորդման հերթական թողարկումը, որպեսզի բաց չթողնեք ոչ մի հետաքրքիր եթեր, հիմա բաժանորդագրվեք մեզ Facebook-ում, YouTube-ում եւ Instagram-ում։ Մինչ նոր հանդիպում։